3D, ինչ բարեփոլեն, այսօր մենք խաղանք Brawl Stars, ես 600 կոբուկում շարել եմ Լեոն, ես իմ թզասետն եմ, Սպրոթուն եմ, ոչում 200 սետուն եմ, ես մեկ ավել լավ, մենք հեմ էր սանով խաղում, անցան խաղի, հետո դուք ուզում եք ես երկրորդ սերան են կարեմ, կամ Sky Factory շիրեմ, պտի ես վիճեք տա կավակեք 5 լայք, ես ամեն ինչ կշահունակեմ, կամ է ինչ-որ թա զբորգ ագրեք կոմենտներում, այսից զբորգ ենք սկսեմ, ասենք թե մեկից RPG, Դեշնամեկից, Pixelman, Galaxy Craft, ինչ ուզում եք, ես բոլոր մոդերի մոդերը, կարծոսած ամենասաղ մոդերը գիտեմ, ինձ որ իմ համար խնդիր չի նկարելը, հեսա կոմպսը կդարձնեմ 4 GB, ոզու, դա կխպեցինք, չէ էլի, հետե դուք սիրում եք Brawl Stars ուզում եք շատ վիդյոներ դուս գալ, լայքում ենք, այս վիդյոյի տակը 5 լայք ենք հավաքում և դուս գա երկրորդ սերիան, մարդկանց մոտ շատ քիչ է, ետքի բայց է Լեոն, ոտով լինքը լեգենդար կայա, կարծիքով մեզ պետք անի վիդյոն կա դարնում, ասնել ձեղ վրժը, 7 հատ բանկա ունենք, գիտեի որտով իրա վրա սիլակա, դրամեն մահացանք, բայց ես իզուր հասավրեն, որովտեր մեր ինչպես տեսեք, ասանք տարը 17-որդ ռանք, եթե կուզեք մնացած, ոշում, ես 30 օրից կարող 30 կամ 40, ոշում, մի ամսից ես թատը վիդյո կնկարեմ, թե ինչպես եմ բացում Brawl Pass-ի յաշիքները, եթե ես հետաքրքիր է, այլ լայքրեք, ու այդքան վիդյոները բոլորը դուս կգա, նայք, դուք կոմենտարիներում գրեք, թե ինչ վիդյո եք ուզում, ես վիդյոն կնկարեմ, եթե խաղանք ու այսօր վիդյոն ես կանի, մի ամնս խիան մինուսը, ամնս նրա համարա մինուսը, որովտև ես մի ամիտ պետք է գրեի տակի գծիք, հայքի լրդավ տակի գծիք ու մի ամիտ գրեցի մինուսը ու մի ամիտ ձերսկվա վապշը կատով տվեցի, ու ինչով մի մինուս հա մնացել, հենց մինուս եմ գնամ, ասմ եմ մինուս հա գնացի, մանակ ես հմի երկու ասերի կար, ծիցում մի գիշեր վահին կանցիցում է, ես կանոլ շեմ նկարում, չգիտացքի ես որակարգը փոխել եմ և չվ երբի առավոտ վտասը նստում եմ, առավոտներն է կնում եմ, իմոտ սաղ թարսել է, տակ, ձեղի, ավոչ, այն հիմի պետք է պախնել, ձենել ոնց, տակ, մեզ մի նվիծիմ կան չէ խանգարը, տապեց է, խպ, իլ, հետ եկավ իրա ընկերկեն եկավ մեզ խանգարը, ստեպ կերեղելա, լայք դրեք տավացի մի ատը վուտբոլ խաղանք ու վիզյոն վերջասնեք, կամ էլ ես որ ես կաններ,